Tasten rechts. Jekuha zar tasna jod. Usumna gang. Tarva. Skizbe. Բացվեց նոր աշխարհ, որ անակնկալներով և մաստությամբ լի կյանք։ Այո, կարծես երեք լիներ, և այսօր ահա բարի նախանձով ենք նայում մեր առաջին դասարանցիներին։ Հրաշք եք դուք մեկ նեղացիկ փոքրիկներ։ Մենք եկել ենք ծաղիկներով, մեր մաքական պատճառ շիրով, որը որդեն ձայնով հնչում, մեզ բոլորիս հազար ողջույն։ Դուք մեզ չեք ճանաչում, չգիտեք մեզ անուն անուն, մենք եկել ենք, որ սովորենք ձեր առաջին դասարանին։ Մեր դպրոցին խոսք են տալիս, մենք սովորենք երազան, ուսմամ, մեր կնվաճելիս, լինել զինվոր պարապան։ Նոնը հայ, զգալում ես յան, ես գալիս եմ շատ էր ու խորքերից պատմության, ճանաչում են իմ էրեք։